թերևս կցանկանայի խոսեինք այն մասին, որ շուտով մոտենում է ապրիլի 24-ը, գիտեմ, որ Սփյուռքի համար, ընդհանրապես ամբողջ հայության համար ապրիլը բաց վերք է եւ անընդհատ այն թարմանում է, այսպես ասած, ամեն ապրիլի 24-ի հետ ամեն անգամ մենք հիշում ենք եւ պահանջում, գիտեմ, որ Սփյուռքը մի ուրիշ տեսակով է պահանջատեր այս իր իրավունքներին, մասնավորապես ամեն քայլ կատարում է, որպեսզի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը հասնեն ամբողջ մակարդակով աշխարհի։ Հիմա ուզում եմ իմանալ ինչ միջոցառումներ են սպասվում ձեզ մոտ եւ Սփյուռքը ինչպես է փորձում, այսպես ասած, եւս մեկ անգամ լսելի դարձնել իր ձայնը։ Պետք է ընդհանուր կոնտեքստի մեջ դնել անցնող կոնե 30-40 տարվա բայկարը, որ Կանադան այն երկիրներն է, որ բոլոր մագարտակներով կճանչնա հայկական ցեղասպանությունը։ Առավել եւս Քայլ Մանտին անցած է եւ նաեւ ապրիլի 24-ը հրճակած է Կանադայի մեջ իբրև հիշադակի օր, ապրիլի 24-ի շաբաթը հրճակած է ցեղասպանության կանխարգելման եւ այսպես ասած իրազեկման շաբաթ եւ այդ մեկը դեռ ունեցավ 2015-ի ուրեմն 100-ամյակի իբրև բսակատրում մեր աշխատանքներով բսակատրումը։ Տարիներով աշխատանք է անշուշտ, որում մեջ մեր հայտարարի հանձնախումբերը հաջորդական եւ ուրիշ շատ հայրենիներ իրենց լուման ունին։ Սկզբնական շրջանին բնական է այս կամ այն քաղաքական շահերը մեկնած կամ ՆԱՏՕ-ի անդամ լալով Թուրքիո դաշնակից լալով մեր ուրումներու շարամը գա, բայց վերջ-վերջո կարողացանք այդ ասենք բադերը ջեղքել անցնել եւ հասնել այսօրվա ճանաչման իրավիճակին։ Այսինքն գործադիր իշխանություններ, օրենսդիր իշխանություններ, լա ուրեմն ձերագույնը սենատը, լա ազգային ժողովը Կանադայի կամ խորհրդարանը այս մագարտակներում վրա ճանաչումը ամրագրված եւ հստակ է։ Առավել եւս 3 գլխավոր մեծ նահանգները Քեբեկը, Օնտարիոն եւ British Columbia-ն ունին ուր որ ասենք հայությունը իր ներկայությունը հոծ է, հայահոծ շրջաններեն հոնալ ճանաչում առաջին երթին իրողության մեջ սկսած այս նահանգներեն, իսկ Քեբեկը արդեն իսկ ցեղասպանության իր բանացևը բարձրացած է կամ լիազորություն տված է որ դառնա օրենք է իմ Աբրազոս նահանգից մեջ Մոնրեալ քաղաքի նահանգի մեջ օրենք է ցեղասպանությունը ինչ որ ինքնին բարձ հիշադակում չէ, բարձ ճանաչում չէ, ապակային գտնա որը մեկ բարակայ օրենքը կորզածվիլ այս կամ այն հարցը ուրացման դեմ ասենք բայկարելու որևիցե ինչ որ մանիպուլատիվ իրավիճակի դեմ բայկար բանալու գծով։ Ցեղասպանության խնդիրը սակայն որ գնամսել իր ասենք թափը կակատնագետի հասուց 2015-ի հայրամյակին ամբողջ Սփյուռքի մեջ ճշմարտաբար նախ պարոյահոգեբանական ասենք հարթության վրա հայության սփյուռքայության բարակային խոր անգում ապրեցանք երբ տեղի ունեցավ երկրորդ ցեղասպանությունը կամ ցեղասպանական արարքումը այս բարակային 2023-ի Արցախի մեր ժողովրդի դեղահանություններ, որ ինքնին մեզ ուղղակիորեն նախ ցնցեց ինքնին դեպքը ինքնին մեծ ողբերգություններ մեզ համար, երկրորդ նաև այն մեծ նշանապանը, որ տրած ենք կամ ավելի ճիշտ պայմանը, որ տրած ենք մենք մեր արժեվի իբրև հայեր կամ հանցնարու հայեր, որ ցեղասպանությունը պիտի չգտնվի մեր ժողովրդի պատմության մեջ եւ հանգած գտնվեցավ։ Ինչ որ մեզի դեղի դվավ որ նստենք եւ խորը մտածենք, մենք մեր ամբողջ կդրած ճանապարհը ուսումնասիրենք, մեր գդրելիք ճանապարհի մասին մտածենք, դուրս գանք նախ այսպես ասած հիաստապած եւ գոդրված վիճակեն եւ մտածենք, որ ինչ պետք է անենք նախ եւ առաջ մենք, ոչ թե աշխարհը, մենք, որովհետեւ այնիշ որ գսենք այլևս ուժ ունենա եւ չգտնվենք իրականություններով արժեվ, որ գտնանք մենք ասենք բադվիրագել ասել որ լավ աշխարհը այսպես աշխարհակաղակական շահերը այնպես բայց նաև իրողության մեջ գլխավոր ցեցը եթե ուզենք թշնամին մենք մեր մեջ ենք
սկսելով մեր անձերն եւ հասնելով մինչեւ ֆոնուր, որ պետք է հասնենք այսօրվա իրավիճակը, որ գտարնա Հայաստանի Հանրապետության իշխանախումբի ինչ որ քաղաքականությունը։ Եվ ասե որ մեզի հիմա ամբողջությամբ մտածել գուտա ուրեմն ցեղասպանության արդյունք ասես սպիրկը բոլորովին նոր ծևով գազմագերբելու, բոլորովին դարբեր ասենք անգյունները մոդենալով հարցերուն եւ համահայկական դարձած ցեղասպանության խնդիրը, որ հիմա ամեն ծևով գոդորակված վիճակի մեջ է դարձյալ մեր իսկ սխալով, մեր իսկ այսօրվա իշխանավորներու վարած քաղաքականությամբ, թրկամետ քաղաքականությամբ, մենք պետք է այդ բոլոր հաշվարկները ունենք, գներեք, եւ լծվենք նոր բայկարի։ Այս բարակային այլևս կորնակ Կանադայի մեջ փոխանակ հայկական ցեղասպանության ճանաչման մասին ինչ որ արշավ սկսելու որում գարիք իսկ չկա։ Վերջին շրջանին, այսինքն մենք սկսած էինք կամաց ամրակրել եւ օրինակ այդ ճանաչման հիման վրա նաեւ նահանգներու ուսումնական ծրագիրներու մեջ դպրոցական ծրագիրներու մեջ դեղատրել ցեղասպանության դասավանդման ցեղասպանության նյութի դասավանդման խնդիրը Quebec-ի մեջ հաշվեցանք որոշ չափով օրինակ բարձրակույն գարկերուն համար միջնակարգ երկրորդական դպրոցներու ուսուցիչի հadoop ուղեցույց պատրաստվեցավ, որում մեջ անշուշտ բնականաբար ներդրում ունեցավ նաև հայտարարի հանձնախումբը եւ ուղեցույցի մեջ գա հստակ հայկական ցեղասպանության հատկացված մի քանի գլուխ, որ աշակերտներուն երկու բացատրվի տացերը կդրվի հայկական ցեղասպանության օրինակը։ Եվ ադգե շատ ավելի անտին ծրագիրներ կային, բայց հիմա մեր գլխավոր առաջնահերթությունը մեր Արցախահայության իրավունքներու պաշտպանությունն է, հետապնդումն է, Արցախահայության վերադարձի իրավունքը, դեղահանության փաստի, որ ինքնին ինչպես ցեղասպանական արարք է, պետք է այդ բոլորը բահենք մեր օրագարկի վրա, չնայած այսօր բոլոր, ասենք, դվյալները մեր դեմ աշխատին, բادرազմեն յետք, բայց մեզ համար նորություն չէ, առաջին օրեն երբ պայքարի սկսած է մեզ մե ավակ սերունդը ցեղասպանության ճանաչման համար ամեն ինչ մեր դեմ աշխատեր։ Եվ մինչև որ կարողացանք անիվտարցնել այս կամ այն, ասենք, բադե, ասենք, արիտը օգտագործելով, նաև բնականաբար հետևողական քննադատական աշխատանքի արդյունքեր ասպոլորը։ Ուստի թիրախը հիմա ասպիրկի նախ եւ առաջ ինքսինք վերստեղծել է, հզորացնել է իբրև ցեղասպանության հետևանք գոյություն կամ գոյակցություն եթե գուզեք, որ ինքնին ունի իր գոյութենական հարցը, ինքսինք պահելու, ինքսինք հզորացնելու խնդիրը, բայց միևնույն ժամանակ ինքնաբերաբար հայրենական իր խնդիրը ունի, որ ասպարակային Արցախահայությունն է եւ անոր իրավունքներու պաշտպանությունը։ Տեսեք, մենք ամենաբարձր մակարդակով դուք եւս Սփյուռքը եւս լսում է Հայաստանից հայտարարություններ, որ մոտենում է ապրիլի 24-ի իհարկե դրա համար չեմ կարող ձեզ այս հարցը չտալ, Հայաստանից ամենաբարձր մակարդակով հնչում են հայտարարություններ, որ Հայաստանի Հանրապետության թիվ 1 առաջնահերթությունը չէ, միջազգային, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը։ Ու Սփյուռքում մենք ունենք բազմաթիվ, այսպես ասած, ընկերներ, որոնց հետ անընդհատ կապի մեջ ենք լինում, ու իրենք այսօր էլ անգամ մեզ հետ մի խորը մտահոգություն հայտնեցին, որ այնպես է ստացվում, ինչպես որ Արցախի միջազգային ճանաչման հարցով ասում էին, թե իբր նշաձողն են փորձում իջեցնել, հիմա էլ այնպես կարող է լինել, որ ասեն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման նշաձողը իջեցրեք։ Հիմա օրինակ ձեզ մոտ Կանադայում դուք վստահ եմ հանդիպում եք կանադահայ համայնքի հետ, ընկերներ ունեք, ինչպես է ընկալվում այս հայտարարությունները հենց Հայաստանից, որովհետև եթե մենք Հայաստանից նման հայտարարություններ են հնչում, ապա ինչպես կարող է հավաքական Սփյուռքը պայքարել, որպեսզի միջազգային հանրությունը այնպիսի ճնշում գործադրի, որ հետագայում Թուրքիան ճանաչի օրինակ հայոց ցեղասպանությունը, որ հենց կատարել է ինքը։ Նախ շատ գարշ գդրուգս է, միանշանակ Սփյուռքահայ չկա, բացի դերևս հadoop են ինչ-որ այլանդակ երևույթները, որ այսպիսի բան կրնա ընդունել։ Ցեղասպանությունը մեր կյանքի մեջ է, այսինքն ոչ թե միայն Սփյուռքի, այսօրվա Հայաստանի Հանրապետության բնակչության գեսեն ավելի ցեղասպանության վերաբերողներու հետնորդ է, այնպես ոչ որ միայն Սփյուռքն է
դերը ցեղասպանության։ Երևակայեցեք Հայաստան ապրող մշեցի, վանեցի, սասունցի 3-րդ, 4-րդ, 5-րդ սերունդի ասենք հայերուն, ասենք որ ցեղասպանություն չի եղած, երբ որ գիտեմ ցեղասպանությունը հրադադար չէ, առաջնահերթություն չէ եւ այլն եւ այլն։ Բացարձակ մերժելի գեցվածք է մեզ համար, դժբախտաբար ոչ անձամոտ, որտեղ բادرազմին իսկ մենք սորվեցանք օրինակ, որ նման օրինակ դրոյական չի գա մեր մեջ եւ դիմակները երևի ինգան եւ արդեն ամեն ինչ հստակ է որ բادرները ուրգեգուկան, ինչու այդպես կխոսին, այսինքն հանգարց երբ որ Բաքուն պաշտոնական եւ Երևանը պաշտոնական իրար գարսականք են մեկ օրվա մեջ ադոր գմյանա նաեւ Անկարայի ասենք պաշտոնական արձականքը նույն բաները գսվին գրեթե նույն նարատիվն է նույն սցենարն է ինչ կուզեք դրեք անունը մեկ խոսքով մեզ համար հստակ է որ բادرադուն ով է խոսնակները ով են եւ ինչ է հետաբնտված այսինքն այսօրվա շողշողուն փաթեթավորումով խաղաղություն գոչված այս բادرանքը որ գրանցվի մեր ժողովրդին լասպիրկի Հայաստանի մեջ նորեն ես խդիր պիտի չտնեմ Հայաստանի Արցախի եւ Սպիրկի ժողովրդի միջև այս բادرանք այս խապեյությունը որ գրանցվի խաղաղության բոլորիս համար հստակ է ինչ է բոլորիս համար հստակ է եւ եթե մենք ինչպես ասի խոսքիս սկիզբը մեր կերակույն նպատակը պիտի դարձնենք որ մեր յանքի մեջ մեմ եւս ցեղասպանություն չպատահի ամբողջությամբ ադոր թեմ գետա որտեղ ցեղասպանությունը եթե պիտի չպատահի առաջին հերթին պետք է ադոր ճանաչումը ինք տահիջը ունի կամ տահիջի այսպես ասած իրավահաջորդները ունեն որ իրենք ընդունին ատման մենք շատ մոդ էինք կամ մոդեցուցած էինք կոնե այդ ժամը որ վերջո 2015-ին օրինակ եթե գիշեք Թուրքիո մեջ նույնիսկ գեսպերան ինչ-որ ցավակցություններ եւ այլն, այսինքն փոխվեցավ ամեն ինչ, կամաց անիվս սկսավ դառնալ դեպի ուրիշ տեղ, բայց 2020-ի բادرազմեն յետ արդեն թավալկլոր կընտանանք դեպի հակառակ կողմ։ Եվ մեր մեջ թափանցած այս վարագը քաղաքական այս բան նորամուծությունը կամ ինչսեմ մանիպուլյացիոնը որ դերի ունենա հստակ է մեզ համար եւ մերժել ինչպես ասի այսինքն Արարատը մորնանք Արաքած ունենք իրական Հայաստան ընդեմ իսկական կամ պատմական Հայաստանի պատմական հիշողության խնդիրը ներել երրորդական չորրորդական գարկի պատմական իրավունքներու խնդիրը ամբողջությամբ գից քաշել վրան աս բոլոր բաները թադերական ելույթները որ դեպի ունենան ինչ գիտեմ լամպակը տնեմ գծկանշանը տնեմ ուղագի վերարգույս վրա եւ ասեմ որ այս է Հայաստանը որ մենք պետք է մտածենք այս մասին եւ ան ինչ որ ըստ իրենց վտանգ կներկայացնե Հայաստանի պետք չէ խոսվի ժողովրդավարության բաստիոն ճագերդավոր Հայաստանի մեջ ինքնին արդեն ահագին բան գսե հայ քաղաքական մտքին համար որ մեր նելիքները դժբախտաբար ներսեն գսկսի առաջին հերթին պետք է աս ամբողջ թափանցված բարդատրված նարատիվը վերսվի մեջտեղ եւ գահավադամ որ ժամանակավոր երևույթ է եւ գուսամ հունիսի 7-ին ադոր վերջագետը գտրվի եւ դեպի ունենա իսկական իշխանապողություն շատեր գա թերահավատ են շատ եւ հասկանամ թե ինչու շատ աջակցում ենք ալգունենանք այդ վարյաններ թերահավատության որ արդյոք պիտի գտնանք այդ մեկը անել բայց ես կգարձեմ մինչեւ այս բանը չպատահի մեր մեջ պիտի դուրսեն արդակին գործակալական ինչպես որ գուզեք գնանք անունները շարել նորեն այս թափանցումը այս միտքը այս վարագը նորեն կգտնեմ այս վարագը պիտի շարունակվի չեմ ուզեր իսկ մտածել որ հունիսի 7-ին յետ վերարտադրվին այս մարտիկը եւ այս անգամ բոլորովի նոր թափով նոր դարողությամբ նմանօրինակ անագնգալներ մատուցեն մեզ չնայած որ անագնգալ պիտի չլալ որտեղ ինչպեսի դիմակները մեկ առ մեկ վարինգան եւ հստակ է ով ինչ ու դեղեն խոսի եւ ու դեղեն կպատվիրվի ասպորը այսինքն անվարգանեմ որ
Բրյուսելի մեջ կջանցվի Արցախը իբրև Ադրբեջանի մաս, ոտքե կսկսվի գլխավոր արյունահոսությունը քաղաքական մեր խոսույթին եւ նաեւ իրավիճակին։